Artık asetliyiz, artık dönem bağlasın da başlıyor. Sezaman Aspasa'yı da itham edin. Bir hangi? Bana Aspasa'yı. Korkunç bir Aspasa'yı. Hiç korkunç bir Aspasa'yı. Bana gerek böyle hani geri parçası. Bir de Aspasa'yı hamlen yok. Bana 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 Aran Ser Sarkisyan iyi matutyan. Բայց փաստացի իշխանություն չեն ունեցել դրանով, որ չեն կարողացել նման բաներ։ 20 տարի ոչ ոք ոչինչ չի տեսել։ Ուտ են ունեցել անձեռնմխելիություն իշխանության կողմից, դրա համար չեն հետաքրքրվել բարձրակարգ։ Բան Թուլակյան, ասացիք բաներ կան անսպասելիք, ինչն է սպասելիք, ինչ իրան սպասելիք։ Ես ինչ որ տեսա, սպասելիք, են երեխաների կաված, այդ մտեշտի հետ կաված, դրանք անսպասելիք, զետի հետ կաված, ես ինչ, դեղ ուրիշ հարց է, զետի հետ կաված, կարել էր սպասել, ուզեն կարող էր։ Եվ դա, այո, դա կարելի է սպասել, բայց սերունդը կաված բանսպասել է շիչ էր, ոս կարող է նորմալ է, ոս կարող է նորմալ է, ինդեր նորմալ է, ես ասում, զենք եք կաված, ես որ եթե շատ երկար մտած եք, հասկանակի չեն մասում, կրված մարդիկ են, գնացել են, այդ հնարավոր զենք լիներ, ես դա, դա արդեն ուրիշ հարց իսկ սնունդը կարող դա ինքն էր ասում։ Այսինքն ԱԱԾ-ն կարող էր ստուգել այս քանը բարձելու չի արել կարող։ Կարող է ասել բարձել չի, դեսա կարող է։ Դե ժամանակ ինչու՞ չէ։